եթե աշխարում կար Պավարոտի կա Պլասիդո Դոմինգո, այդ մակարդակի երգում էր Գեղամ Գրիգորյանը հենց իրենց հետ. Մեծ հպարտություն է այսօր զգալ, գիտակցել, որ դու այդ մեծության ժամանակակիցն ես։ Գիտեք, կարծես ոչ թե երգում է, այլ նկարում է, գույներով նկարում է նա։ Իր շարժումից, իր երգից, իր էմոցիայից արդեն գալիս էր քո ներքին վիճակի հիմի բերումը։ На премьере, когда он пел, это был подарок зрителям, и зрители шли именно, чтобы послушать его чудесный голос. Մենք երկրորդ նման մեծության մարդ կատարողական ասպարեզում չենք ունեցել։ Գեղամ Գրիգորյանը համարվում է աշխարհի 100 լավագույն տենորներից մեկը։ Այդ ցուցակը ղեկավարում է Էնրիկո Կարուզոն, բազմաթիվ երգիչներ, որոնք աշխարհում փայլել են։ Գեղամը կարողացավ իրեն դրսևորել որպես երգիչ դերասան և դարձավ համաշխարային անուն։ Մեր տները հինը, քանդում է հինը Աբովյանի վրա Չապաև փողոցը։ Բոլորը իրանց այդ պացիֆոնները բանը դեն էին նետում։ Ես էլ սա հավաքում էի։ Մեկի մեջ լրիվ կլասիկա էր, էլ Կարուզո, էլ տենց Սոբինը, բան, բոլորը սենց հավաքած հայաթում տնում էի, միացնում, նստում, լսում էի։ Պետք է ասեմ, որ նախքան ուսումնարանում սովորելը, Գեղամը նաև ջութակահար է եղել, 7 տարի սովորել է ջութակ նվագել, իսկ դա շատ լավ, այսպես ասած, կրթություն է երիտասարդ երաժիշտի համար։ Գեղամին ես հիշում եմ այն տարիներին, երբ նոր էր ավարտել Սերգեյ Դանելյանի դասարանը, և արդեն ես գիտեի, որ Դանելյանի դասարանում կա մի ոչ թե շնորհալի, այլ պարզապես տաղանդավոր մի ձայն, ով պատրաստ է ընդգրկվելու օպերային թատրոնի տենորի պարտիաները երգող լավագույն երգիչ։ Ես դեռ ուսանող էի, բայց արդեն բավականի ճանաչված էի և ոչ միայն Երևանում։ Ինձ առաջարկեցին, որ 3 օրից ես Լյուչիա դի Լամերմուր օպերայում գլխավոր դեր Էդգարի դերը, 3-րդ օրը ես արդեն երգեցի ներկայացումը։ Այդտեղից սկսվում է մեր շատ սիրելի Գեղամի հաղթարշավը։ Այն ժամանակ շատ հարգի էր համամիութենական Գլինկայի անվան, Միխայել Գլինկայի անվան մեներկիչների մրցույթը, որտեղ նա գերազանց հանդես եկավ։ Այնուհետև առաջիններից մեկն էր, որ Գեղամ Գրիգորյանը մասնակցեց աշխարհում շատ հայտնի Պյոտր Չայկովսկու անվան միջազգային մրցույթում և արժանացավ բարձր երկրորդ կարգի մրցանակի։ Ութանասում 2 թվականին, երբ որ ինքը Չայկովսկու անվան կոնկուրսում երկրորդ տեղը վերցրեց, որը շատ անարդար էր, ես գտնվում ա պետք առաջի տեղը վերցներ, ես հեռուստատեսությունով լսեցի, թե նա ինչպես էր Չայկովսկու ռոմանսներից էր երգում, և ես ապշել էի, թե նա ինչպես մեկնաբանեց ռոմանսը, որտեղ դրանք տարբեր բաներ են, օպերան ուրիշ բան է, ռոմանս երգելը լրիվ ուրիշ բան է, ռոմանսը շատ կարճ պատմություն ունի, այսինքն մի հատ կյանք է, սկսվում է և վերջանում է 2-3 րոպեում։
5 րոպեում ամենաշատը։ Եվ դու պիտի կարողանաս դա արտահայտես այդքան կարճ ժամանակվա մեջ։ Եվ նա ինչպես դա արտահայտեց, ես հիշում եմ, ես արտասվել էի էկրանի առաջ։ Եվ մեզ բոլորիս համար դա մեծ պարծանք էր։ Մենք շատ գոհ էինք, որ մեր երիտասարդը այսպես արդեն վարպետացավ։ Ամենադժվար ձայնը, որ տղամարդը տիրապետում է, դա տենորն է։ Ընդհանրապես ձայները լինում են լիրիկական, դրամատիկական։ Գեղամ Գրիգորյանի համար այդպիսի սահմանափակում չկա։ Նա հավասարապես կարող է լինել և լիրիկական դերերքերում, և դրամատիկական։ Գեղամ Գրիգորյանի փայլուն ձայնը, արտակարգ տեմբրը, մեծ ձայնաբաժինը, դիապազոնը հնարավորություն է տվել նրան, ինչպես ասացի, այն դժվարագույն դերերքերը, որոնք գրված են տենորի համար, դա լինի լիրիկական թե դրամատիկական, նա փայլուն կարողացել է հաղթահարել։ Պատկերացեք, ես 79 թվականին դեբյուտ եմ ունեցել Լասկալա օպերայում։ Դրանից հետո ես մոտ 10 տարի թույլ չէին տալի, որ ես մեկնեի արտասահման։ Այդ կարգի զսպաշապիկ հակցնելը արվեստագետներին դա սովորական բան էր։ Մանավանդ, եթե մարդը անմիջական է, բնության մարդ է, ազատ մարդ է, նրան կաշկանդելը, նրան ենթարկելը, երբեմն այդ իշխանությունների համար խնդիր է լինում է։ Այսինքն, այդ մարդիկ նվազք առավարելի են, իրենք բնության զավակ մարդիկ են, Գեղամ Գրիգորյանը ճիշտ այդպիսին է, ազատ մարդ է ըստ էության, ինչպես իր ձայնն է։ Այնուհետև հրավիրվեց Վիլնյուսի օպերային թատրոն, որտեղ ավելի քան 6 տարի երգեց ամենահետաքրքիր ներկայացումներում։ Նրան նկատեց մեր ժամանակների մեծանուն դիրիժորներից Վալերի Գերգիևը և հրավիրեց Գեղամ Գրիգորյանին Սանկտ Պետերբուրգ Մարինյան թատրոն։ Հետո սկսվեց արդեն իմ արտասահմանյան, ասենք, որ երգում էի համարյա բոլոր մեծ թատրոններում աշխարհի, ոչ թե միայն երգել եմ, իմ համար բեմադրվում էին օպերաներ։ Ֆրանսիայում հաճախ ելույթ էր ունենում, Գերմանիայում է երգել, Վեննայում է երգել։ Ես այդպես մանրամասը չեմ կարող հիշել, բայց գիտեմ, որ քիչ թե շատ ավտարիտետ ունեցող թատրոններում, եթե այդպիսի կարելի է հաշվել 10-15 թատրոն, այդպես դեպք չի եղել, որ այն դարում Գեղամը երգած չլինի։ Տարիներ առաջ իրեն արդեն զբաղեցնում էին ներկայացումների մեջ, 3-4 տարի պլանավորում էին, որ Գեղամը իրենց մոտ պիտի երգի։ 5 տարի առաջ Գեղամի 60-ամյակն էր։
ցավոք սրտի Պավարոտին արդեն չկար, կյանքից հեռացել էր։ Դոմինգոին ոչ ոք չէր հրավիրել Գեղամ Գրիգորյանի ծնունդին։ Շատ մարդիկ զարմացան, երբ որ Դոմինգոն խոնարհվեց եւ ասաց, ես եկել եմ մեծ մայեստրոյի ծնունդը շնորհավորելու։ Դուք չգիտեք էլ, որ Գեղամը ինձանից էլ բարձր է։ Հենց անունդ բարձրանում է, ամենտեղ սկսում ես ավելի շատ հուզվել, քեզանից ավելի շատ բան են սպասում, եւ շատ է դժվարանում կյանքը։ Բոլոր այն կերպարները, որ ինքը ստեղծել է, դրանք շատ յուրով են։ Ինքը չի նմանակել որևիցե մեկի։ Ինքը իր ունեցած տաղանդով ազնվությամբ ստեղծել ու կերտել է իրենը։ Եվ դա ամենամեծ հաղթանակն է եղել արվեստում, երբ որ դու անհատականությունն առաջի բան արվեստում։ Իսկ նրա մոտ այդ անհատականությունը շատ վառ արտահայտված։ Բեմում նա ոչ թե կատարում, նա հենց այդ, ոնց էր ասում են, այդ կատարողների կյանքով է բեմում, և միանգամից փոխվում է, հենց էր ոտը դրեց դեմ, դուրս դուրս եկավ սցենա, նա դառնում է իրան ներսի սկացմունքներով, կատարումով, դերասանությանով նա ապրում է, նա չի կատարում։ Օթելոյի վերջի տեսարանն է, ես չէի պատկերացնում, որ նա կարող է այդպես ապրի այդ դերի մեջ։ Նա Վերջի արիան երգում է Դեզդեմոնայի ее тело, мертвое Дездемоны. Вы посмотрите на его выражение лица, как он это исполняет. Цавок есть камера ему, да есть и на кару. Это от фаза есть на карате, без оператор. Я плакал вместе. Մինչ օրս օպերային թատրոնում գնում են այն ներկայացումները, որը բեմադրել է Գեղամ Գրիգորյանը, որովհետև ինքը բեմադրելուց մի շատ կարևոր փաստ է հաշվի առել։ Հաշվի առել մեր օպերային թատրոնի հնարավորությունները, այդ դեկորացիաները ինչքան դժվար են լինելու հավաքելը, հետո նորից տեղը դնելը, կամ սոլիստների, ինչ սոլիստներ ունենք, որոնք որ դերերում լավ հանդես կգան, ամեն ինչ մանրակրկիտ նրա կողմից հաշվարկվել է, և դա է պատճառը, որ նրա դրված ներկայացումները մինչ օրս գնում են։ Այդայում մի քանի տենց դեպքեր եղան, ռեժիսորը էլի շատ հեշտ աշխատվող ռեժիսոր էր, Մարիո Կորրաձին։ Եղամ Գրիգորյանը մասնակցում էր այդ պրոցեսին ու շատ-շատ կարևոր դիտողություններ էր անում, որոնցից օրինակ այս պատկեր կար, որ մենք չենք կարողանում ռեժիսորի հետ հասկանայինք, թե ինչպես կարելի անել, ինքը միանգամից ցույց տվեց։ Երբ նա 99 թվականին նշանակվեց մեր օպերային թատրոնում գեղարվեստական ղեկավար, ես այդ տարիներին Մոսկվայում էի բնակվում, և երբ ես դա լսեցի, ես որոշեցի, որ ես պետք է գամ և ընդունվեմ օպերային թատրոն, որպեսզի կարողանամ աշխատել իր հետ, բան սովորել իրենից։ Այսօր, որ ես երգում եմ, այսօր, որ ես
կամ որտեղ որ կամ որպես երկչուհի, դա ես պարտական եմ Գեղամ Գրիգորյանին, որովհետև ես այդ տարիներին երկեցի ինքը ինձ վստահեց, Անուշ, Տրավիատա, Ադալջիզա, Կարմենում, Միկայելա, այն գլխավոր դերերը, որոնք ներկայացվում էին մեր օպերային թատրոնում։ Եվ խոնարհվում եմ ես ուղղակի իր առջև, որ այսօր ես կամ որպես երգչուհի, ու շատ շնորհակալ եմ իրենից։ Բավական երկար ժամանակ Նորման չէր գնացել Բելինի և պետք է վերականգնվեր, առաջին բեմական փորձերն էին, գիտեք դա շատ դրամատիկ կերպար է և ընդեղ վերջում Պոլիոնի հետ իր հանդիպմանը, ուրեմն այդ պատկերում Գեղամիրյան Չդալիչից եկավ բեմ և Պոլիոնի դերը ինքը սկսեց խաղալ և կիսաձայն երգել, մի անգամից ամեն ինչ փոխվեց։ Գեղամ Գրիգորյանի բոլոր, ասենք եսպես 90%-ով իր աշակերտները այսօր լավագույն դիրքերում են և մեր թատրոնում և արտասահմանում։ Ես ամենասկզբից սովորել եմ հենց իր մոտ, նա կարծես ինձ մեծացրել է այս ասպարեզում։ Շատ բարդություններ եմ հաղթահարել միայն այն պատճառով, որ ես իմացել եմ, որ Գեղամ Գրիգորյանը ինձ հավատում է։ Պետք է մարդ ուզի սովորել, ցանկությունն է, եթե երիտասարդը ուզում է սովորել մի բան, դասատուն էլ է զգում դա։ Դիմացի մարդը զգում է և ամեն ինչ ուզում է տա նրան։ 2003 թվականին Գեղամ Գրիգորյանը կոնսերվատորիայի պետական քննությունների հանձնաժողովի նախագահ էր և եկավ մեր դասարան իր դասախոսին տեսակցության։ Այդ ժամանակ ես դասարանում էի, ուսանող էի, սովորում էի, երրորդ կուրսում և դասախոսս ասեց, «Այժմ արի մի հատ երգի, թող Գեղամը քեզ լսի»։ Ինձ լսեց և ասեց, «Վաղվանից կգաս օպերա, օպերային թատրոնի մեն երգի չես լինելու»։ Գիտեք ինչ կա, Աստված որ մեկին շնորք է տալի, ամեն ինչ միասին է տալի։ Բացի տաղանդավոր լինելուց շատ ջերմ անձնավորություն է, իր հետ շփվելը երջանկություն է։ Ընկերության մեջ է ինքը տաղանդավոր, որովհետև մերան է ընկերության, նա չի կարող որևէ մեկին մոռանալ։ Ես այսօր բախտ ունեմ, շրջում եմ տարբեր երկրներում և հանդես եմ գալիս աշխարհի տարբեր օպերային թատրոններում
եւ աշխատում եմ այն ժամանակվա եւ այժմյան ռեժիսորների, դիրիժորների հետ, ովքեր որ առաջին բառը երբ որ իմանում են որ ես հայ եմ, ցնծությամբ Գեգամ Գրիգորյանին ճանաչում եք, իսկ ոնց է ինքը, իմ լավ ընկերն է, որտեւ իմ լավ ընկերն ամեն մարդու մասին չեն ասում, նրան կարող են ասել որ ինքը լավ երգիչ է, շատ լավ երաժիշտ է, կատարող է, բայց այդ ամեն ինչի հետ մեկտեղ նրանք երբ որ ասում են որ իմ լավ ընկերն է, դա արդեն շատ բանի մասին է խոսում։ Գեգամը մի այնպիսի կերպար է, որ նույնիսկ նրա մասին խոսելը արդեն հպարտություն է, եթե դու արտահայտում ես անունը, այդ անունը տալիս ես, արդեն դու ես գեղեցկանում, երբ որ ասում ես Գեգամ Գրիգորյան, արդեն ես ուրիշ չեմ կարող, ասես նստած ասեմ Գեգամ, ասեմ Գեգամ Գրիգորյան։ Ինքը ընտանիք սիրող ազնվորություն է, շատ լավ ամուսին է և արտակարգ նվիրված հոգատար ջերմ հայր, չնայած նաև խիստ է, բայց ես ավելի շատ իր ջերմությունն եմ զգացել։ Ասում են գեները անպայմանորեն իրենց զգացնել են տալիս, այստեղ լսեցի իր Վիոլետան, Տրավիատան և հիացած եմ, շնորհավորեցի Գեգամյանին, ասեց լավ էր, բայց շատ ալելիք ունի, շատ, այսինքն ինքը որպես իսկական ստեղծագործող անընդհատ ոչ թե դժգոհ է, այլ փնտրտուքների մեջ կարող է ավելի լավ լինել։ Պապ ջան, կարևորը սա ասում են առողջ, ես էլ ուզում եմ ասեմ հանգիստ, ուզում եմ հանգիստ լինես։ Մերսի բարի։ Ամեն բան, ինչ կրում ես քո մեջ, ձայնի մեջ խոշորացված երևում է։ Միշտ զարմացել եմ իր հանգստության վրա, ինքն իր հետ շատ հանգիստ մարդ է, շատ, և ես չգիտեմ ինչ պիտի լինի, որ ինքը բղավի, գոռա կամ բարձր խոսա։ Հաղթած մարդիկ ջղայն չեն լինում, իսկ ինքը կյանքում հաղթած մարդ է։ Ես շատ երջանիկ եմ, որ ինքը էստեղ է, կարող էր ինքն էլ շատ շատերի նման դրսում լինել, բայց ինքը հաճույք է ստանում էստեղ ստեղծագործելուց։ Ես տեսնում եմ, թե ինչպեսի ջանք է ինքը դնում թատրոնում և աշխատում է մեր արտիստների հետ, և ինքը աշխատում է մեր վոկալի երգիչների հետ, և երևի թե և հանդիսատեսն է զգում, որ բավականի որակային տարբերություն արդեն մենք թատրոնում ունենք։ Եվ ինքը այս շենք մտնելով ահռելի մեծ գույն է տալիս այս շենքին։ Միայն իր անվան արդեն գոյությունը թատրոնում, կարծում եմ, բոլորին ստիպում է ձգված այսպես զգաստ մեջքով քայլելու, որովհետև երբ ունես Գեգամ Գրիգորյան այդ գաղափարը, որ նա թատրոնում է, արդեն բոլորին ստիպում է լինել ավելի զգոն, ավելի ուշադիր, ավելի պահանջկոտ ամենքս ինքներս մեր նկատմամբ։ Շատ կուզեմ, որ բոլոր իմանան, որ մենք ավելի մեծ ուղակի չունենք և չենք ունեցել, ու մասին, որ խոսում ենք և ասում ենք, դե պետք է ամեն ինչ ճիշտ ասել, այնպես ինչպես որ կա։ Այդ ում որ ասում ենք իրանք, ում որ գիտենք սկսած ինձանից, մենք մի քանի հազարավոր մետրերով մոտիկել չենք նրան, ինչ որ ինքը արել է։